Thank you.
Jesus Christus, amen. Heil mir, vorher Jesus, sur pierici anungo, jege se arkaizungo, jege singanko, vorbes vergine sevirgi, esas mer anabazor, dur mez aysor, yetog mez vardis mer, vorbes yemek doğum mer ol pardabanaz. Եմ մի դանիս մեզի փորձություն, այլ պերյաս մեզի չարել, զիկոյ է արկայություն, եմ զորություն եմ պար, հավիտյանս հավիտենից ամեն։ Եմ եմ ասկահությանս տերավակեսու, կնգոլ կեսոյ եմ ողմյա։ Որդնություն, պարկոր և որդբով Եսուսյալ եմ առաջիքո, Քրիստոս ասված մեր,
Divojaner armechart yev danjank mi merzesi i hargas ko amen. Ort nya del merisus Christos amen. Hayr mer vorir gin sur Angeli hamma güvatsınır, okebol aydır, direli hayc yolu vur. Açılır ben karavut, damala istup kaç yekeketsum, kuvvetsin patarak. Aycım, damalayı, damalayı uşamalıyorum. Gassin havakvat, uşağırnakum mekneşel. Hayot seras panukyan, harul yer orsdar ellit. Ումեր զենենք պարտրաստում եւ միացնում համայն աշխարհի հայերին եւ պահանջում աշխարհից Թուրքիայի կառավարությունից ճանաչել եւ ընդունել հայոց ցեղասպանություն։ Օսմանյան Թուրքիայում, մեր արմատյան Հայաստանում երիտ թուրքերի կառավարության կողմից ծրագրված իրականացրած այս ճարտը ուրուշ պարով, ուրուշ իմաստով հնարավոր չէ արտահայտել։ Մենակ ցեղասպանություն։ Քանզի միլիոն ու կես հայ կոտորել, կես միլիոն աշխարհում մեկ սպրվել, ապաստան գտնել տարբերությունների մեջ, քմի պատճառով, ազգային պատկանելություն, հայ լինելով, քրիստոնյա լինելով եւ իր նախնիների հողի ու ջրի լիարժեք տերը լինելով։ Դա էր պատճառը, որ կոտորվեց միլիոն ու կես հայ մնացածը կախտվեցի։ Թուրքիայի նպատակն էր հայոց հարցը վերացնելու համար վերացնել հայ ազգը, բնաճնջել աշխարհ երեսին, բայց նրան դա չաջողվեց։ Մեր սրտերում մեծ վիշտ թողեց, բայց հայ ազգը ապրեց եւ այսօր ապրում է, տարի տարու վրա զորանում եւ իր անցյալը, իր անմեղ զոհերին, իր անցած պատմությունը երբեք չի մոռանում։ Այսօր մեզ հետ է աշխարհի առաջատեմ մարդկությունը, բազում պետություններ, քաղաքակից պետություններ ընդունել եւ հաստատել են հայոց ցեղասպանություն։ Այս տարի նորից մեծ թափ, մեծ վերել կապրել եւ ես համոզված եմ, կգա մի օր, եթե մենք չասնենք տեսնել, մեր սերունդը կտեսնի եւ ողջ աշխարհը եւ ինչպես նաեւ Թուրքիայի կառավարությունը կընդունի, ճանաչի այս մեծ 20-րդ տարի ոչ-օրագործությունը մեր հայոց ցեղասպանությունը։ Եվ մենք անելու ենք ամեն ինչ, որ հասնենք մեր հիմնական նպատակին։ Մեր նպատակը միակն է հարգել մեր անմեղ զոհերին։ Մեր միակ նպատակը միակն է, որ աշխարհում չկրկնվեն այս ձևի դեպքեր, թող ոչ մի ազգ չապրի ցեղասպանություն։ Հիշում եմ եւ պահանջում, եւ այս դեպիսով պիտի շարունակենք մենք պայքարը հանուն արդարության։ Այո, սիրելի դամարեցիներ, սիրելի հայ ժողովուրդ,
17-րդ տարի վերջին 20-րդ տարի սկզբի Թուրք Օսման պետության կողմից հայ ազգի կանալը դուրսն թող ջարդը գոդորածը ոչակորտությունը իրականացավ մտ մոտ իղնի ջերտիկի սպիցի այս կողմը տաբեն ջո փորձելու է միացան եւ ուժի շնորհիվ չկարողացան իրականացնել իրենց ծավալից եկեց Այո, մենք այսօր 100 հազարին առաջ ենք գալիս։ Հիշում եք եւ պահանջում քարտախոսով։ Պետք է հիշեք ածնի դեպուս հազարամյակներ, որովհետեւ այս ցավը ցանկացած հայի ծառայողը դնեմ։ Այս դիչի դերը չի սպիա։ Այո, պահանջելու ենք։ Պահանջելու ենք ճշմարտության կրկում կրվածը։ Սմամբրնայ իրեն դարը։ Առաջին ամբողջ աշխարհի պահանջելու ենք, պահանջելու ենք, որ ճանաչեն այս հարցը։ Որպես այս ցեղասպանությունը եւ ոչակորտությունը չկատարվի։ Ձեր բոլոր ինչպես ամբողջ հայազգ այդպես էլ մենք հայերս փոքր դամալեր սկում ենք մեր ազգի մշտի ճանաչումը։ Սիրելի դամալացիներ, սիրելի աշակերտներ, սիրելի ուսուցիչներ, չկա աշխարհում այնքան հարուստ եւ այնքան գունեղ որևէ լեզու, որը հնարավոր լինի նկարագրել 1915 թվականի սարսափները, ասել է ֆրանսիացի գիտնական Ժակ դ Մորգանը։ Հարգելի հյուրեր, գործընկերներ, աշակերտներ, նորից այսօր աշխարհի հայության համար ողբերգական օր է, հիշարժան տարինից, ազգային ողբերգության օր։ Հայ ժողովուրդն այսօր նշում է հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցը, գլուխ խոնարելով 1.5 միլիոն սուրբ նահատակների սուրբ հիշատակի առաջ։ Հայազգն իր բազմատարյա պատմության մեջ ունի մի էջ, որի մասին յուրաքանչյուր հայ աշխարհի որ ծայրում է լինի, հիշում, խոսում ու մտածում է թախիծով ու հուզմունքով։ Ինչու ոչ նաև բրեշխնդրությամբ։ Ցավոք 21-րդ դարում աշխարհի լռությունն ու անտարբերությունը շարունակում են լրացնել հայ ժողովրդի ճիչը։ Առ այսօր նույնիսկ ցեղասպանությունից մեկ դար հետո ոչրակորց պետությունը չի ճանաչում իր նախնիների կործած հրեշավոր հանցագործությունը, բայց նահատակությունից 100 տարի անց էլ հայ ժողովուրդը սպասում է նույն հույսով, ցավով ու պահանջով։ Փոքրիկ պատմական ագնար կատարելով ողբերգական դեպքերին նշեմ, որ հայոց ցեղասպանությունը տեղի ունեցել մի քանի փուլով։ Առաջին փուլի ընթացքում մոտ 60,000 հայ տղամարդ զորակոչվել են Օսմանյան բանակ, որից հետո զինաթափվել ու սպանվել են։ Այս ողբերգությանը հաջորդել է երկրորդ փուլը, երբ սպանվել են հարյուրավոր հայ մտավորականներ ու ազգային մի ողջ ընտրանի։ Ցեղասպանության երրորդ փուլը նշանավորվեց կանանց երեխաների եւ ծերերի ջարդող տեղահանության դեպի սիրիական անապատ, որի ընթացքում 100 հազարավոր մարդիկ սպանվեցին, մյուսները սովից մահացան, մի մասն էլ համաճարակների զոհ դարձան, հազարավոր կանայք ու երեխաներ ենթարկվեցին բռնության, տասնյակ հազարավոր մարդիկ բռնի կերպով հավատափող եղան։ Իսկ վերջին փուլը թուրքական կառավարության իրիսկ հայրենիքում իրագործված ցեղասպանության բացարձակ ժխտումն էր։ Չնայած հայոց ցեղասպանությունը շարունակվում է միջազգայինորեն տատապարտվել, սակայն Թուրքիան ամեն կերպ փորձում է պայքարել ոչրակորցության ճանաչման դեմ։ Ցավոք 20-րդ դարի առաջին ցեղասպանության ժխտումը նոր հնարավորություններ է ընձեռնում ապագայում նորանոր ոճիների իրականացման համար։ Ուստի հայության եւ համայն առաջադեմ մարդկության առջեւ ծառանում է հայոց ցեղասպանությունը, ցեղասպանության ժխտումը կանխելու պատասխանատու խնդիրը։ Յուրաքանչյուր հայ, որտեղ ուզում է լինի ամեն տարի ապրիլի 24-ին, պարտավոր է գոնե մեկ անգամ բարձրաձայն ասել եւ կոչել. Ես հիշում, պահանջում եւ դատապարտում եմ, անցյալը երբեք չի լռում։ Շնորհակալություն։ Յուրաքանչյուր, եթե մեկն կա խնդրեմ։ Հանքելի դամալեցներ, իմ սիրելի աշակերտներ, իմ կարճ խոսքում հետևյալ կասեմ։ Դամալեն, լինելով, այսօր ապրելով մեր հերոս պապերի դորներ ու դորները միշտ մեր հայ ժողովրդի կողքին,
Taşım ben ammen de. Ay sor. Tavu ben kaç met fişte. Yer tavartum ben hiç pes mer jortin ay pes et bolur. Ay sisi biş tro bolur jortini. Bol ajım yer şarna gume. Yer galdine lov. Yer saç şey araç met müpedükümleri prezident neler danışım ben bol ay sor yer şarna gume. Yer asetim bol. Հայաստանը մեծ բան կազմակերպի մեջ, որ աշխարհին ցույց տա, որ այսօր էլ կազմակերպում է, եթե հայոց ցերասպանությունը ընդունենք, մենք կդադարեցնենք այդ միջտը։ Ես ցավում եմ ավեշ բարձ բոլորին, բոլորին մեր կոնստանտին։ Մենք կհաղթենք։ Երեք մեկը ինձ հարց է տալիս։ Այս տարի պիտի ընդունեն, այս տարի կարող է չընդունեն, բայց աշխարհը ընդունում է, մեկ բռունցքի նման, կամաց կամաց բոլորն կսեղմեն, կընդունեն, կսեղմեն եւ այդ բռունցքից դուրս չի կարող գալ մեր շամին եւ ինչպես նաեւ մեր նախանդող, մեր քելքին նախանդող որոշ ազգեր։ Պապակը խրած ցերականչները չեն ուզում լսել արքարքանչերը։ Մեկը ցեզանից քաջություն չունի, թուրքի ոճիրը բաց խոստովանում։ Աշխարհին ասի ճշմարտությունը, որ հայերին է բանը, սասունը։ Ինչ երեսով է դուք պաշտում ուսնին, երբ հազար մեղ կա թուրքերի վզին։ Լսեք, պարոնա։ Չի հիշում ասի Ալլահը շնորհ, 1.5 միլիոն զոհերին ամբողջ։ Եթե գրով եք դուք արդարախոս, ինչու եք լոծվում սունը պարպանոս։ Չեք գտնում ձեռքը գերյաթաղանի, որը գլխատեց մեծ վարուժանի։ Իշեք անպայման, մի օր կհնչի ժամը հատուցման, եղերնի համար սև ռեժավոր պատասխան կտա թուրքը հանցավոր։ Որ բացվին դռներ մուսով եւ մեր երկրեն հաղթած նախ երկիր մեր ամենյու երբայլ է յուր հաղթրի գորեն եվ պոտի ծարնիր բույն դարնա եվ պոտարը հաղմի Հոգում հիշողության մեջ այս վերքը բերդ է դարձել անարիք, ոչ մի ուրիշ թիվ ուրիշ վերք ու վեջ, չի կարող ջնջել թիվը 15, իսկ ես ծնված 98-ին, ես մի հայ աղջիկ հեռվում մեծացած, սոսքիմա հասան իմ ջահելունքին, այս ոտ բարերը, եղերն գոտորած, գնդակը պայթած 15 թվին, սոսքիմա խոցեց սիրտ ուսանապակ, անեծք, բյուր անեծք դահշին անվայրակ, անեծք անվանը նրա ժանտ կործին,
իսկ Հայաստանը նա ապրում է կա, իսկ Հայաստանը պատանում է սիրտ, Բիրտուժ արդեն անուժ է հիմա, սիրուց են ծնվում անուկները միշտ. Բայց ցայի հոգում խորկծվում է դեր, Սուրբ Կոմիտասի խաչակիրուղին, կծվում է ծկվում սերունցների դեմ, որ քայլեն զգաստ, որ քայլեն ուղի, որ կյանքով հաղթեն Դավին ու Մաֆան, որ երկրպագել արարի լույսին. Հին խաչքարերը ծերերի նման հանդարտ պատմում են հավեսի մասին, իսկ եթե նորից թռչուններն այստեղ, թևածեն ահիցնենք տարաշամին, ու նորից իջնի աղետ մի ահեղ, իմ նոր, նոր կտած իմ Հայաստանին, երդվում եմ վկայն հող արդար, ես էլ կդառնամ պաշտպանը նրա, ու թե հարկ լինի կընկնեմ իր համար, հիրդակ սրբազան քարերի վրա։ Արթնացել է միտքը իմ որդու, հասունացել է վերքը իր հոգու, Տեր, որդիս արդեն իր ըմբռնումով, ճանաչում գորած եղերն ողբալով, գորած ճանաչում սրտի թրթիրով, գորած թուրք կազան մեղքը դնդունիր, գորած նորաթուղ իր նոր բանկ ձայնով, ու հոգիս ցնցած ոգուս արթունքից, ահ ասի որդի սպարտ եմ քեզնով, խեղճ մորը ձայն էլ խառնիր քո ձայնին, թող զորանա կոչը մեզանով, ամեն կաթիլ ջուր ուժ է ծարավին, իմ նորապողպոչ որդիս պատանի, որ ճահերթի ես այսօր դուրս եկել, հող դառնամա իրդ այն ճանապարհին, որտեղ քո ազգի ցասումն է շայթքել, որտեղ քո ազգի դրոշն է սկրել, որտեղ արցունքն է կաթել քո աչքից, հող դառնամ, որտեղ սիրտդ է թնդացել, ու ցավի ցուր է հորդել քո սրտից, ջավախքի զավակ, իմ լույս պատանի, վառ պահիր հուրը քո ձեռքի ջահի, այ մեր պահանջն է, հոգու կրակն է, հայ ազգի զավակ, այն անմար պահիր։ Մենք այս ժողովրդի զավակներ ենք և գործում ենք անուն արդարության, որ մենք շարանգործներն ենք 1915 թվականին թուրքական պետության կազմակերպած իր տեսակի մեջ առաջին ցեղասպանության 1.5 միլիոն անմեղ զոհերի, որ մեր ժողովրդին պատկանող հողերի մեծագույն մասը քնագրաված է Թուրքիայի կողմից։ Մեր նախնիների նման մենք էլ ենք հավատում մարդկային արդարության ժողովրդների պարության կերակույն ըմբռնումին։ Այսօր սակայն մենք խորապես սուսախապ ենք, մանավանդ երբ պարզվում է, որ աշխարհածանոթ ոչրագործը Թուրքիան անտեսում է իր ուղղությունները։ 20-րդ տարի առաջին ցեղասպանությունը անպատիժ ունի և դարձավ հետագայում կազմակերպած ցեղասպանությունների ու փոքր ժողովրդների շահագործման համար ռազմական մի նախատեսել։ Ողջ աշխարհը լավ իմանա, որ մեր զենքերը վայր կդնենք այն ժամանակ, երբ թուրքական պետությունը պաշտոնապես կդատապարտի 1915 թվականին կազմակերպած հայկական ցեղասպանությունը։ Երթվիր, որ միշ նախնյաց թողին հանձնելը, ուրն անմար հուշի չես թողնի հանգչի։ Երթվում է, երթվիր, որով արյանդ վերջին կաթիլը, կտաս հանց մերոն հողի ետկանչին։ Երթվում է, երթվիր, որ մինչ հայրերի թողն ազատելը, ոչ հանգիստ, ոչ քուն, դու չես ճանաչի։ Երթվում է, երթվիր, որ հզոր երկիր նորից կերտելը, հսկել նորնի բուն պարտքն է քո աչին։ Երթվում է, երթվիր, որ սուրբ օջախիդ ծուխը պահելը, պահպանել նարդուն լույսն է քո աչին։ Երթվում է, երթվիր, որ նոր սերնդի տարի կրթելը, մեծացնել անթույն ծերն է քո աչին։ Երթվում է, երթվիր, երթվում եմ, արևով արյան, որ տերն եմ հայտան, կամքով իմ խղճի, սրտով արարչին, երթվում եմ, հիշում ենք պահանջում։ Լացնել ֆիլտը, որ էլ չլսկի, վրդով ձայները խորքերի չարած, փակել աչքերը, չզգալ, չընդվզել, մոռանալու տալ, անգամ մոռանալ։ Ոչ, իմ հայ ժողովուրդ, դու շատ ես տեսել, դու պիտի հիշես ապրելու համար, դու պիտի վերեշ առնես ապրելով, ապրելով համար հազարապատի, ավեր բանի դեմ քո ստեղծելով, ավեր բանի դեմ քո Երևանով, ակսոնների դեմ խուր անապատի, նորից դուն դարձող քո քարավանով, դու պիտի ապրես այսպես սրանով, երկրի մեջ մարդ չմնաց, մարդ թաղերու մարդու ժման, ախ մնար գոնե մեկը ու կանչեր դլեի յաման։ Thank you.
Մենք էլ նրա զավակներ ենք հարավում,